Ողջունում եմ բոլորիդ եւ բարի օր մաղթում սիրելի հետևորդներ։ Այսօր որոշել եմ պատրաստել հավի տոտիկներ, ինչպես նաեւ թևիկներ, այն նախորոք լավ լվացել եմ, ջրքամել եւ անձեռոցիկով չորացրել եմ, որպեսզի ջրային վարույթը մաս չլինի։ Հիմա մենք պետք է պատրաստենք մարինադ, այն դնելու ենք մարինադի մեջ, մարինացնենք եւ ողջ գիշեր թողնելու ենք սառնարանում, այն տապակելու ենք ջեռոցում վաղը։ Մեզ մարինադի համար հարկավոր է տոմատի մածուկ, մանանեխ, այստեղ վերցրել եմ կոճապղպեղ փոշին, կարմիր աղացած պղպեղ, քիմիոն եւ չորացրած ցիտրոն։ Այս բոլորն էլ կավելացնենք տոմատի մածուկին ու մանանեխին։ Կարող եք նաեւ սխտորի փոշի էլ ավելացնել։ Այնուհետեւ աղ աշճաշակի եւ թթվասեր։ Եթե մարինադը մի փոքր քաղցրեք սիրուն, կարող եք 1 թեյի գդալի չափով էլ մեղր ավելացնել։ Հիմա այսքանը լավ խառնում ենք իրար, որպեսզի համերը խառնվեն։ Կարող եք նաև մարինացնել հավի ցանկացած մաս, պապկամիս կամ մնացած մասերների, եւ ինչու՞ չէ, նաև ցանկացած միս, տավարի միսը, ոչխարի, գարան միս այս մարինադի մեջ։ Մեկ-մեկ գցում ենք եւ ամանի մեջ լավ խառնում ենք, որպեսզի խառնվենք իրար համերով։ Վերջում կարող եք մի փոքր փորձել աղյուսյան չափը, եթե պակաս լինի, կարող եք ավելացնել։ Մի փոքր աղ եմ ավելացնում, որովհետև համը տեսակի չէ, եւ բուսայուղ վերջում ու լավ նորից այս ամենը խառնում ենք իրար։ Կծու սիրում եք, կարող եք մի փոքր կծու աղացած պղպեղ ավելացնել։ Հիմա այսքանը լավ խառնելուց հետո ծածկում ենք սննդաթաղանթով եւ ողջ գիշեր թողնում ենք սառնարանում։ Շարունակենք վաղը։ Ահա, սիրելիներս, մարինադը ողջ գիշեր մնացել է, մարինացվել է, հիմա սա դնենք մի կողմ, տապակելու ենք նաև կարտոֆիլ, ես այն լավ լվացել եմ մաքրելուց հետո, անձեռոցիկով չորացրել եմ, հիմա երկու մասի կբաժանեմ, ողջ կարտոֆիլը, և տապակելու ենք բտիկների հետ միասին ջեռոցում։ Ջեռոցը միացնում ենք 220-230 ջերմաստիճանի տակ, տապակելու ենք այդ ջերմաստիճանի տակ, միացնում ենք վերև ներքև, սկզբում դնելու ենք ներքևի ամենատակի մասում, որպեսզի
մի կողմը լավ տապակվի, այնուհետև տապակվելուց հետո բարձրացնում ենք ջեռոցի վերևի մասը, վերևից երկրորդ հարկը և միացնում ենք միայն ջեռոցի վերևի հատվածը և տապակելու ենք արդեն մյուս երեսը երկու մասի բաժանելուց հետո վերցնում ենք պոլիեթիլենային տոպրակ ես միշտ այդպես եմ տապակում կարտոֆիլը և ասեմ որ հաջող է ստացվում այս կտրտած կարտոֆիլը լցնում եմ տոպրակի մեջ չոր վիճակում ջրային մաս չպետք է լինի Ինչ ենք անում, աղենք անում հենց տոպրակի մեջ, աղացած կարմիր պղպեղ և մի փոքրիր քրքում եմ լցնում, հիմա այսպես կապում եմ դերանը և լավ կապում տալիս, որպիսի խառնվեն ամենուկները, Եվ թողնում եմ մի 15-20 րոպե, մինչև ողջ համեմունքը խառնվի, աղնոպղպեղը խառնվեն մի դուր։ Ահա, 15 րոպե հետո նորից կմիանամ ձեզ։ 15 րոպե հետո բացում ենք տոպրակի բերանը, բուսայող ենք լցնում, Եվ նորից լավ տարացում ենք, նայի որ բուսայողը տարացվի ամբողջ կարտոֆիլով, ահա, հիմա վերցնում ենք տապակը, որտեղ որ պետք է մեր միսն ու կարտոֆիլը տապակվի, բուսայող ենք լցնում, Եվ շարում ենք կարտոֆիլ ու միսը տապակի վրա։ Ահա, դասավորելուց հետո տապակը ուղարկում ենք ջեռոց, սկզբում տապակելու ենք ներքևի հատվածը, այսինքն տապակը տեղադրում ենք ջեռոցի ամենան ներքևի մասում։ Այսպես սիրելիներս մեր կարտոֆիլի և մսի տապական արդեն պատրաստ է, իրենց ախորժելի և գեղեցիկ տեսքով։ Մնում է մատուցենք։ Սիրելիներս մեր տապական արդեն պատրաստ է մատուցման, եթե այս տարբերակը ձեզ դուր եկավ, անպայման մեկնաբանություններում կիսվեք ինձ հետ։ Սպասում եմ ձեր արձագանքին։ Այսօրվա համար այսքանը, ցտեսություն։